բայց ինչի՞ մարի կարող, Թուրքիան չեն եկել։ Սայաթ Նովայում այսօր բոլորը այս հարցի պատասխանի համար են գյուղամեջ իջնում։ Երեք երեկոյան գյուղի հենց կենտրոնում համայնքապետարանի շրջակայքում կրակոցներ են հնչել։ Ասում են, այսպիսի բան մեկ էլ թուրքերի ժամանակ է եղել։ Տերյաց էլ գյուղից դեպքեր եղել։ Կրակոցներ, չէ։ Թուրքերի վա։ Երեկ երեկոյան մութը դեռ կարգին չեր ընկել, Սեյրանը սովորականի պես աշխատանքից տուն էր գալիս։ Իրենց դարպասի մոտ հասնելով մի քանի կրակոց է լսել, հասցրել է մեքենայից դուրս գալ ու վազելով բակ մտնել։ Ես եկա ավտոսից գնացի ու փախա մտա տուն, որ կրակում էին։ Կրակոցից ես մտա տուն արդեն։ Փակեցի մտա ու զանգեցի գյուղապետին, ուրիշ ոչ մի։ Սեյրանը միայն տեսել է, որ շատ մեքենաներ կային ու մեծ թվով երիտասարդներ էին հավաքվել։ Մի մասն անծանոթ էին, հաստատ իրենց գյուղից չէին։ Բարձր գոռում ու հայհոյում էին։ Համայնքապետին Սեյրանն է զանգելու դեպքի վայր կանչել, նա էլ ոստիկանություն է զանգել։ Ես այդ կարմից հետո եկել եմ, լրիվ ծավալված, լրիվ օրգանը տեղը։ Ես ոչ իմանս տեղյակ չեմ ունեցել, ցավոք տանը։ Հետո դուք շփվել եք տեսնակետում հետ այդ կռիվը եղել, ովքեր են գյուղացիներից, ովքեր են դուժել, ի՞նչ թեմա է։ Դուժող չկա։ Գյուղում ու գյուղապետարանում այս մասին շշուկով են խոսում, ոչ ոք ոչինչ չի տեսել ու չի լսել, նույնիսկ մի քանի մետր այն կողմ խանութում կրակոցները չեն լսել, հեռուստացույցը միացրած էր։ Ներսում եմ եղա, չեմ լսել։ Երեք իստեղ կրակոցները։ Հա, ի՞նչ կա։ Ճիշտ է, ասես կոնկրետ չեմ էլ իմանում ինչ ա եղել, այնքան որ գիտեմ, որ հետը, ինչ լսել եմ հետը։ Իսկ ոստիկանության մասիսի բաժնում նյութեր են նախապատրաստվում, հայտնի է նաև զենքը, որից կրակոցներն արձակվել են։ Փետրվարի 18-ին ժամը 21:10 զանգահարել է քաղաքացի և հայտնել, որ Սայաթ Նովայ գյուղում կրակոցներ են լսվում, կրակում են։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ Սայաթ Նովայ գյուղի Ռաֆի փողոցում հայհոյանքներ են հնչել, որի ընթացքում որսորդական ազդանշային նային հրթիռանետից 3 կրակոց է արձակվել օդ։ Այս գյուղում մի քանի օր առաջ էլ դանակահարություն է եղել։ Կրակոցները դանակահարության շարունակությունն էին, թե ոչ, ոստիկանությունը մանրամասներ դեռ չի հաղորդում, քննություն է ընթանում։ Գյանե Բալայան, Հովանես Իշխանյան, Հայլուր։